Քոչարյանը նաև բժշկական կենտրոնում։ Խնդիրը առողջությունն է, թե Մարտի 7-ին ուշ երեկոյան այրան ճշմարտ կտրուկ տատանման եւ ինքնազգացողության վատացման պատճառով Ռոբերտ Քոչարյանը տեղափոխվել է նաև բժշկական կենտրոն։ Դերևս ընթացող զնության արդյունքներով որոշում է կայացվելու հետագա բուժման բնույթի վերաբերյալ։ Երկրորդ նախագահի գրասենյակի ղեկավար Վիկտոր Սողոմոնյանը լրատվամիջոցներին փոխանցել է, որ այժմ նախագահ Քոչարյանի ինքնազգացողությունը լավ է։ Իհարկե, որևէ կերպ կասկածի տակ չեն դնում տարածված տեղեկատվության իսկությունը։ Ավելին, սկզբունքորեն այն կարծիքին ենք, որ ցանկացած կալանավոր, այդ թվում Ռոբերտ Քոչարյանը, պաշտաճ բուժօգնության կարիք ունեն։ Խնդիրը այն է, որ այս տեղեկատվությունը հրապարակայնացվեց։ Քոչարյանի հետ կապված մեկ այլ քարոշչական կամպանիային զուգահեռ, ինչը կարող է շատերի մոտ կարծիք ստեղծել, թե եփում է կոնկրետ գործընթաց։ Հայաստանյան ԶԼՄ-ներից մեկի հրապարակման համաձայն Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի այցը Ռուսաստանի Դաշնություն նախատեսված էր ապրիլ ամսին, սակայն Կրեմլի նախաձեռնությամբ այն հետաձգվել է անորոշ ժամանակով։ Ըստ հրապարակման, Կրեմլի նման արձագանքի պատճառը քրեական գործն է, հարուցված Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի դեմ, եւ այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները անգամ չեն ցանկանում նրա խափանման միջոց կալանքը փոխել։ Լրատվամիջոցի պատրաստած հոդվածի համաձայն, եւ դա այն դեպքում, երբ Ռուսաստանի Դաշնության նախագահ բազմիցս ուղղակի եւ անուղղակի ձևով ցույց է տվել իր վերաբերմունքը Քոչարյանի նկատմամբ։ Օրերս ռուսական իշխանամետ Կոմերսանտ թերթում հեղինակավոր ռուս լրագրող Վլադիմիր Սալավյովը ոչ ոք մոռացված չէ եւ ոչինչ փակված չէ վերարտարությամբ հոդված էր հեղինակել այն մասին, որ հայ-ռուսական հարաբերություններում Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի ներկայիս կարգավիճակը կարող է վերաճել երկկողմ հարաբերությունների ամենաակտուալ խնդիրներից մեկին։ Հոդվածագիրը նկարագրել էր Քոչարյանի գործի մի շարք ուշագրավ դրվագներ, նշել, որ տարբեր առիթներով Ռուսաստանի Դաշնության նախագահը Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանություններին դիրքորոշում էր ցույց տվել այդ գործի վերաբերյալ։ Սալավյովը նշել էր նաև այն հանգամանքի մասին, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի ամիսներ առաջ Հայաստանի Հանրապետության կատարած աշխատանքային այցի շրջանակում հանդիպում էր տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահի տիկնոջ Բելա Քոչարյանի եւ կրտսեր որդու Լևոն Քոչարյանի հետ։ Երկու այս հոդվածները Երևանյան եւ Մոսկովյան ականհայտորեն փոխկապակցված են ու կեղծ քարոշչական հիմքերով փորձում են հանրային կարծիք ձևավորել, թե իբրև Ռոբերտ Քոչարյանի գործոնը խթանում է հայ-ռուսական հարաբերությունները։ Ականհայտորեն նման իրավիճակ չկա, եթե հետ հեղափոխական առաջին ամիսներին պաշտոնական Մոսկվայի հռետորաբանության մեջ նման բան նկատելի էր, ապա այն շատ արագ խմբագրվեց։ Ամիսներ առաջ նույնիսկ Ռուսաստանի նախագահի խոսնակ Դմիտրի Պեսկովը բարձրաձայնեց, որ Քոչարյանի գործոնը չի կարող ազդել հայ-ռուսական հարաբերությունների վրա։ Իհարկե, հրապարակային քաղաքականությունից անդին գոյություն ունեն երկկողմ հարաբերությունների կուլիսային դրվագներ, սակայն նույնիսկ այդ պարագայում պետք չէ գերագնահատել Քոչարյանի գործոնը։ Երկրորդ նախագահի սուբյեկտության մասին նույնիսկ անտեղի է խոսել։ Այլ խնդիր է, որ հայ-ռուսական հարաբերություններում երկու կողմերն էլ պարբերաբար կարող են օգտագործել նրա գործոնը որոշակի մարտավարական նպատակներով։ Սա ի դեպ, իսկ ինչ վերաբերվում է պաշտոնական այցի հետաձգմանը, ապա ռուսաստանյան փորձագիտական ավելի իրազեկ շրջանակները պնդում են, որ այն բացառապես տեխնիկական պատճառներով է պայմանավորված։ Եթե Քոչարյանը վատառող չէ, ապա պետք է պաշտաճ բուժօգնություն ստանա, սակայն ոմանք պետք է հրաժարվեն այն գայթակղությունից, որ նրա առողջական վիճակը օգտագործեն խափանման միջոցի փոփոխության հարցը հիմնավորելու կամ հայ-ռուսական օրակարգ տեղափոխելու համար։ Նյութի աղբյուր առաջին AM